Սարվին Քոչարյանն եմ, լուսանկարիչ եւ գրաֆիկ դիզայներ։ Ծնվել եմ Թեհրանում, Իրանում, մեծացել եմ հայկական Աուրայով, հաճախել եմ հայկական դպրոց, մանկուց շատ ծեր ունեցել նկարչության հետ։ Իմ հայրն է պատճառը, որ ես տանով զբաղվում, որտեղ ինքը որպես հոբի նաև դրանով էր զբաղվում, չնայած ինքը բժիշկ է։ Եվ 14 տարեկանից շատ հետև ինչ-որ կոմպոզիցիաներ դրսում էին նկարում եւ 2000-2001 թվականից արդեն դա դարձավ որպես մասնագիտություն։ Հավականի խորացա մեջ է եւ զուգահեռ գրաֆիկ դիզայն եւ լուսանկարչությունը իրենից սկսեցի զարգացնել, միքսել եւ ինչ-որ նոր հետաքրքիր կոնցեպտներ մշակել, այն ինչ որ իրականում դու չես կարողանում արտահայտես առանձին գրաֆիկ դիզայնով եւ առանձին լուսանկարչությամբ։ Հաճախելով Թերանում գրաֆիկ դիզայնի բաժնի համալսարան 2 տարի ընդ սովորեցի եւ նորից հասկացա, որ ինձ ավելի ակադեմիկ ուսումա պետք։ Այդ ժամանակահատվածներ ես փնտրում էի, որտեղ տեղափոխվեմ, կյանքս ոնց շարունակեմ կամ սկսեմ նորից։ Եվ 2001 թվականին եկա Հայաստան, ընդունվեցի Գեղարվեստի ակադեմիայում, գրաֆիկայի բաժնում։ Սովորելով ակադեմիայում զուգահեռ ստեղծեցի իմ production-ը եւ 2005 թվականից զբաղվում եմ լուսանկարչությամբ եւ գրաֆիկ դիզայնով։ 2009 թվականին ստեղծեցի իմ լուսանկարչական ֆորմատը, որը անունը որոշեցի Mysticus։ Դա հիմնական անդրադառնում է մարդկանց ներքին մելանխոլիային, դեպրեսիաներ, բացասական եւ դրական էներգիաներ, մի խոսքով այն ինչով, որ մենք առօրյայում զգում եւ ապրում ենք։ Ես հոգեվիճակ եմ նկարում, լուծումները հիմնական մինիմալիստական, սյուրռեալիստական լուծումներն են, այնտեղ կա ատրիբյուտներ, որ բոլոր ձեռքով ենք պատրաստում հատուկ այդ նկարանման համար, այնտեղ տարբեր մեյքափներ արվում, հետաքրքիր կարող է օրինակ, չգիտեմ, ինչ-որ մատերիալներով մենք ծավալներ ենք ստանում, դա կարող է լինի գիպս, կարող է լինի հող, ջուր, ներկ եւ։ Ու բոլոր մոդելներին, որ ես այս աշխատում եմ, շատ այնտեղ հատուկ ձև ընտրում եմ իրանց, որովհետեւ ամեն մարդ չի կարող մասնակցի, դա տվյալներ է պետք։ Ինքը բավականին բարդ նախապատրաստական process ունի, բայց այն պահը, որ մտնում եք արդեն նկարանման եւ մշակման եւ վերջում արդյունք տեսնում եք, դա մի ուրիշ հետաքրքիր սպեպան աուրա ստեղծում։ 13 տարվա ընթացքում Mysticus-ը մասնակցել է տարբեր ցուցահանդեսների՝ Գերմանիա, Ամերիկա, Լոս Անջելես, Նյու Յորք, Երևան նաեւ, ստացել է 26 միջազգային մրցանակ, որի 3-ը բավականին բարձր մրցանակներ են տեղերով, 2-րդ, 3-րդ, 6-րդ եւ top 100 լուսանկարիչն։ 2019 թվին ես հրատարակեցի իր առաջին գիրքը, կատալոգը, որը 130 նկարներ է մեջը ունակում, զուգահեռ իր soundtrack-ը, զուգահեռ իր տեսահոլովակը եւ տենց Mysticus-ը դարա բավականին ծավալուն նախագիծ։ Նույն ձեռագիր ես գրաֆիկ դիզայն եւ լուսանկարանումների մեջ եմ դա փորձել ստեղծել, որ միանգամից տարանջատվի։ Նկարումներ կա, որ մի քանի ժամ հենց այդ օրը պատրաստվում են, միջով ստանանք օրինակ մի հատ նկար։ Նկարումներ կա, որ չէ, ավելի թեթև է նախապատրաստական, բայց ընթացքն ավելի բարդ։ Ես չեմ կարող ասեմ հստակ, որ պահնա, որ կարողանամ ասեմ այս իշխ նկարը ստացվել է։ Դա այնպես ինչ որ 1-2-3 օրենքներով չի գնում առաջ։ Դա միանգամից ես միշտ ասում եմ ուղղից մեջ կլիք անում եմ բանը, որ զգում եմ, որ ինքն է։ Ինձ թվում է իմ նաև ներքին աշխարհի խնդիրն է, չգիտեմ դա լավ է թե վատ է, բայց ամեն դեպքում իմ հետ կապ է ստեղծում նկարը։ Տեխնիկան կարող է որակը բարձրացնի, կարող է ընթացքը հեշտացնի, բայց այն ինչ որ աչքը տեսնում ա, միտքը մտածում ա այդ պահին եւ այդ պահ ուզում ես ստեղծես կամ ֆիքսես, դա մարդուց է գալի։ Իսկ տեխնիկան զուտ ընթացքի, որակի եւ այդ ամեն ինչի խաղ։ Իմ երազանքների մի հատվածն է, որ չսահմանափակվեմ մենակ լուսանկարներով, այսինքն որպես արտիստ ես կարողանամ իմ գաղափարները տեսնել տարբեր ոլորտներում՝ զարդ, ծանելիք, ֆեշն, ինտերիեր դիզայն եւ այլն։ Հետևեք ձեր երազանքներին։